Մենք սատանան չի խաղաղել, սիրելիներ։ Այն մարդիկ, ովքեր իրենց հոգիները գրավ են դրել սատանայի մոտ, նրանք միշտ պայքարում են Քրիստոսի եկեղեցու դեմ։ Նրանք միշտ սրբության դեմ պիտի պայքարեն։ Նրանք ամեն օր պիտի այնպես անեն, որ ոչ մի բան այս աշխարհի մեջ տեղի չունենա։ Ցավոք սրտի, անողների մեծ մասը ինքներս ենք, քրիստոնյաներս, մեր մեղքերով, մեր չարությամբ, ատելությամբ, մեկս մյուսի հանդեպ ողկալությամբ։ Եւ այսօրվա խոսքը նա է Պողոս առաքյալի ասում է, եթե եղբայրդ մեղք է գործում, աղոթիր նրա համար, ոչ թե նրա մեղքը հանիր ու ցույց տուր եւ նրան խայտառակ արա մարդկանց առջեւ։ Գիտենք, ասում է, որ մենք Աստծուց ենք, բայց աշխարհը չարի մեջ է։ Մենք էլ կամա թե ակամա տրվում ենք այդ հոսանքին, գնում ենք ավելի շատ ուրիշների մեղքերը տեսնելով, քննադատելով, քան ինքներս մեզ տեսնելու եւ հասկանալու։